Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Տիկին Ավանասյան, թոքաբանության ազգային կենտրոնում կարմրուկի դեպք է արձանագրվել, երկու հոգի վարակվել է, երկուսն էլ բուժ աշխատող, մեկը բժիշկ է եղել, մյուսը բուժ աշխատող և թոքաբանության ազգային կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում է հոսպիտալացվել բժիշկներից կամ բուժ աշխատողներից։ Ինչև է, այս դեպքը ինչ է տեղի ունեցել առհասարակ թոքաբանության ազգային կենտրոնում և ինչու հանրությունը դրա մասին տեղյակ չէ, ինչպես եղավ, որ այդտեղ կարելու Գիտեք, թոքաբանության ազգային կենտրոնում էլ մարդիկ են աշխատում, բուժաշխատողներն էլ հիվանդանում են և անգամ կարմրուկով։ Չեմ հասկանում դեպքի նման սկանդալային երանգները։ Այո, բուժաշխատողները հիվանդացել են, երկու բուժաշխատող հիվանդացել են, բուժվել են։ Այլ բժշկական կենտրոնից էլի եղել են մարդիկ, ովքեր հիվանդացել են։ Ինչն է խնդիրը։ Դա անձնական գաղտնիք է, բժշկական գաղտնիք է, կարող եք իրենցից ճշտել, եթե գիտեք ով է հիվանդը։ Արդեն հայտնի չլիներ, որ թոքաբանության ազգային կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում են հոսպիտալացվել։ Հարցը չէի տա, հիմա դա հարցնում եմ, որպեսզի ինքներդ պատասխանեք։ Տվեք, պացիենտները թող իրենք պատասխանեն իրենց վերաբերյալ հարցերին, թե որտեղ են հոսպիտալացվել, ինչպես են բուժվել, ես դա չեմ կարող հրապարակել։ Տիկին Ավանեսյան և ձեր դեմ հերթական հայցն է ներկայացվել, այս անգամ դատաբժշկական գիտագործական կենտրոնը, տնօրենը նշում է, որ տնօրենի տեղակալի թափուր հաստիք է, նախկին տնօրենի մասին է խոսքը, որ այդ հաստիքը դուք եք միանձնյա, այսպես որոշումով ընդունել, նման հաստիք նախկինում չի եղել, ինչպես եք մեկնաբանում այս հարցում։ Չեմ մեկնաբանում։ Ինչու՞։ Դե մարդը օգտվել է իր դատան դիմելու իրավունքից, դիմել է, դատաբժշկական գիտագործական կենտրոնը ունի նոր տնօրեն, ժամանակավոր պաշտոնակատար, կարծում եմ նա շուտով հայցը հետ կվերցնի։ Ուղղակի զարմանալիորեն մի ձևի շատ են ձեր դեմ դատական հայցերը, ինչով եք պայմանավորում, սխալ որոշումներով։ Ուղղակի շատ գործնեության, որի արդյունքում գուցե լինում են նաև և դատական գործեր, և այլ ակտիվություն։ Օրինակ ասել եք, լավ նախարար եք, շարունակում եք այդ պնդումը անել։ Այո, հենց փոխեմ իմ եզրահանգումը, հրաժարական կտամ։ Դատական հայցերը դրանով են պայմանավորված լավ նախարար լինելով։ Լավ նախարար եք։ Ես չհասկացա հարցը, լավ չլսեցի։ Ասացիք, երբ որ պնդումս փոխեմ, հրաժարական կտամ։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանը որոշի ձեզ հեռացնել, ուրեմն ձեր պնդմանը չի նայ, իր պնդումով կհեռացնի։ Չհասկացա եզրահանգումները։ Ո՞նց բացատրեմ, որ հասկանաք, ավելի մաչելի։ Հա, մենակ եթե դումը հասկանալի դառնում, ասում գործադիր իշխանությունը Նիկոլ Փաշինյանը, եթե որոշի ձեզ հեռացնել, հասկանալի է այդ հատվածը։ Շարունակեք, ավարտեք միտքը։ Դուք կլինեք վատնախարար։ Ես, երբ որ ինձ որոշեն աշխատանքից ազատել, այո, այդ պահին ես չեմ համապատասխանի այն որակների և այն պահանջներին, որոնք անհրաժեշտ են։ Ինչ կա այդտեղ։ Եվ ես հարցին էլ պատասխանել էի վաղուց արդեն։ Տիկին Ավանեսյան, հունիսի 12-ին տեղի ունեցած միջադեպից հետո այս պահին քաղաքացիների իրավիճակին փոփոխություն կամ նոր թարմացված տեղեկատվության տիրապետում եք։ Դե թարմացված իրավիճակը նրանն է, որ ունենք ընդամենը մի պացիենտ, որը որ վիրահատական միջամտություններ ուներ մի քանի, բարեհաջող ընթացել են վիրահատությունները, ապաքինման շրջանում է։ Իսկ ինչ են արել։ Այո, Ավանեսյան, այսինքն ոնց են վիրահատել են։ Վիրահատել են։ Այդ հատվածը, որ վնասվել էր, վիրահատել են։ Նայեք, վիրահատել են, մի քանի միջամտություններ են իրականացրել, վերականգնելու հնարավոր ֆունկցիոնալությունը և ապաքինվելու բոլոր անհրաժեշտ միջոցառումները։ Ինչը։ Դե մատերի այդ ֆունկցիոնալությունը աշխատում է։ Այո, դեռ հենց վերականգնողական ընթացք էլ պիտի անցնի, որպեսզի հնարավորինս վերականգնի ֆունկցիոնալությունը։ Քանի մատը հիմա։ Խնդրեմ, այդքան մանրամասները արդեն էլ։ Մեկնելու եք, Տիկին նախարար, եթե այո, որտեղ եք անցկացնելու։ Հայաստանում հուսամ մեկնելու եմ։ Աշխարհաբժշկական կենտրոնի տնօրենի կալանավորումը, քրեական գործը, ինչ մանրամասներ կարող եք, ինչ է տեղի ունեցել։ Ոչ մի մանրամասներ, ավելին քան հրապարակվածը տեղյակ չեմ։ Տեղեկությունների նա վարձակալության է տվել հիվանդանոցի և դիահերձարանի տարածքները և գումարի մի մասը յուրացրել։ Ինչ կարող եք ասել, նման տեղեկություն ունեք, չունեք, հետաքրքրված եք արդյոք ձեր ենթական… Իմ ենթական չի։ Ձեր ենթական չի, բայց ուժ աշխատում է, հիվանդանոցի տնօրեն է, ինքեր
վարչապետության նախարարից։ Այո։ Մոդելի շրջանում բավական շատ են իրական ջախսերը, հատկապես կոռուպցիոն թեմաներով։ Դեռ նախարար եղած տարիներին։ Ձեր ստատիստիկ համեմատականները չգիտեմ ինչի վրա եք այսպես եզրահանգում։ Երբ ձեր ընկերներին, ձեր ընկերների հետ կապված մտան, ուսումնասիրեցին, խոզարկեցին, եւ ընկերներ չէ։ Եվ եւ հարցին պատասխանեք։ Եվ ինչ գրում է այդ։ Չգիտեմ, դուք ինքներդ հետաքրքրվեք, չէ։ Ձեր չի նկատի որ կոռուպցիա կա։ Դե կոռուպցիայի դեմ պայքարել պիտի լինի միանշանակ, եւ կա, եւ վստահ եմ ու նաեւ հույս ունեմ, որ այդ պայքարի արդյունքում պիտի մեր երկրում կոռուպցիայի ուրեմն թե ընկալումը եւ թե դրա հետևանքները նվազեցվեն անընդհատ։ 6 տարի է դա ասում իշխանությունը, բայց 6 տարի է գործում է։ Քինավիճակը ինչ են արկելում նկարահանել վիրավորներին, ովքեր ոստիկանական ուղղություններից հետո հիվանդանոցներում են։ Գիտեմ ինչին է վերաբերում։ Նորեններն ասում են, որ վերահանգում ենք, որ վիրավորներին ցույց են տալիս։ Ընդհանրապես հիվանդանոցում, բժշկական կենտրոնում անձին չի կարելի նկարել, եթե նա համաձայնություն չի տվել այդ մասին։ Անձը համաձայն է, բայց առհասարակ առողջապահության նախարարությունը ցույց տալիս։ Մենք խուսափում ենք որևէ նորից եմ կրկնում բժշկական գաղտնի հրապարակելուց եւ պաշտպանում ենք պացիենտների շահերը։ Դա միայն բժշկական գաղտնիքին է վերաբերում, թե անհատապես մարդկանց, որտեղ այլ այո, այո, միայն բժշկական գաղտնիքին է։ Հիվանդանոցի առողջության համապարփակ ապահովվածություն ինչ թվում է, նոր փոփոխություններ կան արդյոք։ Չէ, այս պահին որևէ հավելյալ դեռ նոր փոփոխության մասին չեմ կարող ձեզ ներկայացնել, քննարկման փուլում է կառավարությունն է գտնվում նախագիծը։ Այո, մի փոքր ձգձգվում է, բայց հասկանալով, որ մեծ ռեֆորմ է եւ դրա աշխատանքները նաեւ շատ խորը մեծ ծավալ են իրենցից ենթարկում, պատկերացնում ենք, որ դեռ լրացուցիչ որոշակի ճշտումների կարիք կա։